սկսեց Գամրուզ անիմոտ, որովհետև ինքը առողջական խնդիրներ ունի։ Ես էլ մաղկնացել եմ աղբանոց, ռեդալմին եմ հավաքել եմ, բերել եմ, անել եմ։ Սպասին երեխայա, կարող է ինքը նորից հետ կային իր ճանապարհից, այն մարդուն ճուզեց, վերջ գնաց։ Մի քանի ամիս է դու Երևանում ես ու դու ոչ մի օր դպրոց չես գնաց։ Վիրավորումներ ոչ միայն Աթենտ ասեկին ու պարապող ուսուցիչներին, այլև աշակերտներին։ Բոլորի առաջ ասում էր, որ ես չգիտեմ մանկատան երեխա եմ, չգիտեմ։ Չէի ընդարժում, այդանդել մերն ոսկեսարեր էր խոստաթե։ Դուք պետք է ես քայլին չգնայիք։ Հիմա լավա, որ երեխան խախտված է։ Ուրիշի աղջկա հետքերով դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։